ճանգալումա, մենք շատ զոհեր տեսանք, շատ դաժան ցավեր տեսանք, շատ դաժան բաներ տեսանք։ Հիմա մենք ունենք մեր սրբավայրը, նորը, մեր սրբավայրը նոր։ Մենք գալիս ենք խոնարհվենք դեմը, հոգևոր մենք ամուր ենք եւ համախված ենք եւ մենք միշտ կգանք խոնարհվենք։ Եկել ենք Կրասնադարից։ Ուզեցել ենք անպայման սրբի բացման գայի բայ շահասրինք։ Ուզեցել ենք, որ սիրուն սրբության տենայինք։ Մտել ենք ներս, հոնարվել ենք, շատ հզոր սուրբա, յոթ եղբայրների սուրբնա։ Խնդրել ենք, որ միշտ պահպանի մեր երեխեքին։ Ամեն մի գմբետը հրեշտակներ են և ունի մեկ մեծ գմբետ, որը խորհրդանշում է յոթ սրբերի, յոթ հրեշտակների հրեշտակապետն է, և ծայրերին տեղադրված են շատ գեղեցիկ ոսկե ջրած արևները։